Բարև ուրեմն անմիջապես անցնեմ բուն նյութին մեր եւ ձեր ժամանակը խնայելու համար ինչպես գիտեք արդեն Արարատ ռազմավարական կենտրոնը սկսած մարտի 12-ից անցկացնում է հարցազրույցների շարք Հայաստան-Թուրքիա միջպետական վերջին զարգացումների վերաբերյալ Ինչու ձեռնարկեցինք հարցազրույցների այս շարքը որովհետև մեզ մոտ այն տպավորությունն է տիրում, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենց արտաքին քաղաքականության մեջ թույլ են տալիս այնպիսի կոպիտ, բանբանական սխալներ, որոնք կարող են ունենալ կործանարար հետևանքներ։ Այն որում անմիջապես նկատեն, որ արտաքին քաղաքականության այդ ուղեգծի ջատագով է նաև խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմություն։ Խոսքն առաջին հերթին վերաբերում է հայկական պետականության համար բախտորոշ նշանակություն ունեցող հայ թուրքական հակամարտության խնդիրները։ Սխալների այդ շարքն ընդգրկում է, բայց չի սահմանափակվում հետևյալ կետերով։ Առաջին, Հայաստանի իշխանությունները դիտում են Թուրքիան ոչ այնպես, ինչպես այն կա, որպես թշնամի պետություն չեն դիտում, որի ռազմավարական նպատակներից մեկը Հայաստանի ոչնչացումն է, այլ չհիմնավորված լավատեսության, որպես նորմալ հարևան պետություն։ Վերջին շրջանում Հայաստանի Հանրապետության ամենաբարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում Հայաստանի Հանրապետության նախագահը, վարչապետը, էներգետիկայի նախարարը իրենց հայտարարություններում Թուրքիայի եւ եվրոպական երկրների միջև հավասարության նշան են դնում անգամ։ Երկրորդ, Հայաստանի եւ հայ ժողովրդի դեմ բազմաթիվ թշնամական գործողությունների հեղինակ հանդիսացող Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարները շարունակաբար գնահատվում են իբրև խիզախ գործընկերներ, նորմալ մարդիկ։ Հենց վերջին մի օրինակը ապրիլի 9-ին Հայաստանի նախագահը Հենց այդպես նորմալ մարդ գնահատեց Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, որը հայության դեմ ռասիստական քաղաքականության ղեկավարն է։ 2005 թվականին Նախիջևանում հայկական հուշարձանները ոչնչացնելու հանցագործ հրամանի հեղինակը։ Հայ քաղաքական վերնախավի այս վտանգավոր կտրվածությունը պատմական եւ ներկա իրականությունից տեղեկատվական դաշտում արմատավորվելուց հետո աստիճանաբար սկսում է ընդգրկել նաև ժողովրդային խավերը։ Հատկապես հեռուստաեթերում տիրում է հիշողության կորուստը, ամնեզիան, մոռացության է մատնված հայ-թուրքական հարաբերությունների ողջ պատմական փորձը, անտեսվում են ներկայումս Հայաստանի դեմ ձեռնարկվող թուրքական թշնամական գործողությունները։ Երրորդ, Հայաստանի Հանրապետության նախագահն իր պաշտոնավարման առաջին ամյակի ակտիվ ունեցած ելույթում մի քանի օր առաջ խոստովանեց, որ մինչև այժմ չգիտի, թե Թուրքիան ինչպիսի իրական նպատակներ ունի Հայաստանի նկատմամբ, եւ որ իհարկե հնարավոր է, որ ֆուտբոլային դիվանագիտության հույսերն ու հաշվարկները սխալ դուրս գան։ Այս կապակցությամբ բազմաթիվ հարցեր են առաջանում։ Նախ, եթե Հայաստանի իշխանությունները դեռ չգիտեն Թուրքիայի իրական նպատակները, Ինչու չեն ուզում լսել հայ հասարակության գիտակ շերտի կարծիքը, որը շատ լավ գիտի Թուրքիայի անցյալ եւ ներկա հակահայկական քաղաքականության էությունը։ Բարեբախտաբար դեռևս կան այս հարցի մասնագետներ։ Ինչու են անտեսվում, անպատասխան մնում այդ մասնագետների բարձրացրած տասնյակ հարցերն ու զգուշացումները։ Ինչու չեն կազմակերպվում հրապարակային բանավեճեր Հայաստանի թուրքական դիվանագիտության վերաբերյալ տարբեր կարծիքներ ունեցող մասնագետների մասնակցությամբ։ Թող համեմատեն թեկուզ վերջին 8 ամսվա ընթացքում հնչած պալատական վերլուծաբանների, լավատեսական տեսակետները այն գիտական մակարդակով կատարված նախազգուշացումների եւ վերլուծությունների հետ, որոնք անում էին ազգային շահն ու կենսափորձը աչքի առջև ունեցող մասնագետներ։ Մենք բազմիցս ենք ահազանգել ֆուտբոլային դիվանագիտության մեռելածին ու վտանգավոր լինելու մասին, բայց անսացող չի եղել։ Մինչդեռ քանի վերլուծաբան ու քաղաքական գործիչ է վերևներից իջեցված պատվերով հայտարարել, թե իբր Թուրքիան Ղարաբաղյան հիմնախնդրում նահանջել է ու այլևս չի պաշտպանում Ադրբեջանի շահերը։
իբր առավել կարևոր համարելով ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացի սառեցումը։ Ժամանակն է, որ հայ-թուրքական հակամարտության բախտորոշ հարցերում իշխանությունը սկսի վերջապես նկատի առնել գիտական նյութը։ Այնուհետև, եթե Հայաստանի իշխանությունը դեռ չգիտի, թե ինչ նպատակներ ունի Թուրքիան, ինչու էր Հայաստանի նախագահը անցյալ աշնանը համաձայնվում Ղարաբաղյան հիմնախնդիրը քննարկել հայ-թուրք-ադրբեջանական եռակողմ հանդիպումներում, անձամբ իր եւ իր արտգործնախարարի մասնակցությամբ, ինչու էր հայտարարում, որ նրանք, ովքեր չեն հավատում Թուրքիայի Ղարաբաղյան խնդրում աջակցելու կարողությանը, աննորմալ մարդիկ էին անվանում նրանք, ովքեր չէին հավատում Թուրքիայի Ղարաբաղյան հարցում որևէ աջակցելու հնարավորությանը։ Իսկ այժմ Թուրքիայի ղեկավարները օգտագործելով այդ հանդիպումներն աշխարհի աչքին թոթ փչելու ու նաև հայ հասարակությանը բթացնելու նպատակներով մատ թափտալով հայտարարում են իրենց առաջնահերթ նպատակի մասին, որը ոչ ավելի ոչ պակաս ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Հայաստանին Լեռնային Ղարաբաղի օկուպանտ ճանաչելն է եւ հայկական զորքերը Ղարաբաղից դուրս բերելը, սա վարչապետ Էրդողանի խոսքերն են։ Նրանք պարզ հայտարարում են, որ հայ-թուրքական հարաբերությունները կարող են կարգավորվել միմիայն Ղարաբաղը Ադրբեջանին հանձնելուց հետո։ Գոնե այժմ մեր ղեկավարները պետք է ընդունեն իրենց սխալները եւ լրջորեն վերանայեն Հայաստանի արտաքին քաղաքականությունը Թուրքիայի եւ հայկական հարցի նկատմամբ։ Եթե Հայաստանի իշխանությունը չգիտի, թե ինչ է ուզում Թուրքիան, ինչու են հետևողականորեն Թուրքիայի մասին չհիմնավորված դրական պատկերացումներ ստեղծում հայ հասարակության մեջ, ինչու են հայկական հեռուստաեթերում թուրքամետ անզուսպ արշակ կազմակերպել, ինչու են թուրքական ընկերություններին առաջարկում դառնալու հայկական նոր ատոմակայանի բաժնետեր, արդեն խորհրդարանում է գտնվում Հայաստանի Հանրապետության նոր միջուկային էներգաբլոկի կառուցման մասին օրենքի նախագիծը, որով ինչպես արդեն քանիցս շեշտում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը, թուրքերն իրավունք են ստանում գնելու նոր ատոմակայանի բաժնետոմսերը։